Արդարադատության նախարարն այսօր խոսել է քրեակատարողական հիմնարկներում արձանագրված մահերի և դրանց պատճառների մասին։ Յուրաքանչյուր մահի դեպքում խնդիրը տարբեր է։ Ունենք ինքնասպանություն, ֆիզիոլոգիական մահեր, որոնք արձանագրվում են առողջության հետ կապված որևէ խնդրի պատճառով, նշել է Գալյանը։ Նախարարի խոսքով ինքնասպանության դեպքերը կանխելու համար շուտով պատրաստ են լինելու առանձին կահավորված պատժախցեր, որոնցում լինելու է փափուկ կահույք և ավելի քիչ հնարավորություն մահացու ելքով արարքներ կատարելու։ Նա հավելել է, որ այդ խցերում լինելու են նաև տեսախցիկներ, որոնց միջոցով կհսկեն ներսում գտնվողներին։ Ըստ մասնագետների, սակայն, տեսախցիկները խնդրի լուծում չեն։ Քրեակատարողական հիմնարկներում կա ինքնասպանության և ինքնավնասման ռիսկի գնահատման գործիքակազմը։ Ինչպես է ստացվում, որ գործիքը ներդրվում է, բայց մենք ունենում ենք ինքնասպանությունների թվերի աճ։ Արտաքին տեսահսկում իրականացնելը դեռևս չի նշանակում, որ անձի մոտ այդ ռիսկը նվազեցվելու է։ Իսկ եթե այդ խցից դուրս եկավ, խցից դուրս եկավ, մի ժամ հետո իր մյուս խցում ինքնավնասումը կատարեց։ Հիմա էլ ասելու են տեսախցիկները արդյունավետ չեն։